հաջողվի ձեռք բերել նաև այսպես խոշած հյուսիս հարավ գազատարը, այսինքն ռուսական գազը Վրաստանի տարածքով տարածող դեպի Հայաստան տարածող գազամուղը, ապա կարելի ասել, որ Սոկարը ոչ միայն Վրաստանում, այլ ընդհանրապես Հարավային Կովկասում մոնոպոլ դիրք է ձեռք բերում։ Հասկանալի է, որ սա և ձեռք չի տալիս Վրաստանին, և մենք արդեն փորձագիտական շրջանակներում տեսանք, որ վրացական շատ խոհեմ փորձագետներ արտահայտվեցին այդ մասին, այսինքն Վրաստանը փաստորեն ամբողջովին էներգատիրների մասով կախվածության մեջ կընկնի Ադրբեջանից, դա ձեռք չի տա բնականաբար նաև Ռուսաստանին, որովհետև Ռուսաստանը տարածաշրջանում գազ արտահանող պետություն է, և բնական է, որ եթե Սոկարը տիրապետի այդ գազամուղին, ապա կստեղծվի իրավիճակ, երբ որ Ադրբեջանը կփորձի այդ մոնոպոլ դիրք օգտագործել, և ինքը դառնա գլխավոր հիմնական և միակ մատակարարողը տարածաշրջանում, և դուրս մղել ռուսական գազը տարածաշրջանից, դա բնական մրցակցության հետևանք կարող է լինել, և նաև Սոկարը կարող է դա օգտագործել նաև քաղաքական նպատակներով, որը էապես կհարվածի Ռուսաստանի տնտեսական շահերին, այսինքն Սոկարը կաշատի խափանել Հայաստանի գազամատակարարումը, իսկ այդ գազամատակարման արդյունքում կտուժի հենց Գազպրոմը։ 25% բաժնետոմսերի դեպքում այսօր խոսքը ես դրանք անդրադառնամ, ես ուզում եմ նաև Իրանի դիրքորոշմանը անդրադառնալ, ես մտածում եմ, որ Իրանը ևս դժգոհ կլինի, եթե ադրբեջանցիները տիրապետեն գազամուղին, որովհետև Իրանը և Ադրբեջան տարածաշրջանում նավթ գազ արտադրող և արտահանող երկրներ են, և բնականաբար Իրանը Հայաստանի գազամուղով, Իրան-Հայաստան և դրան միացած Հայաստան-Վրաստան գազամուղով հնարավորություն ունի գազ արտահանելու Վրաստան և ամբողջ տարածաշրջան։ Սոկարի տիրապետության պարագայում խիստ այդ վտանգը խստորեն այդ հեռանկարը կվտանգվի, իսկ 25%-ի հետ կապված։ Նախ նշեմ, որ այո, 25%-ին նրանով սպառնալիք չէ, որովհետև 25%-ը դա չի նշանակում վերահսկիչ փաթեթ և որոշումների կայացման վրա ազդեցություն, բայց 25%-ն այսօր է, և եթե մենք չպայքարենք 25%-ի դեմ, բա վաղը, որ հանգած 30 դարձավ, 40, 50, 51 արդեն ողբերգություն է, սա մեկ, իսկ երկրորդը, բարո է հոգեբանական խնդիր կա այստեղ, պատկերացրեք, որ թե գուս 5% է Սոկարը առնում, որտեղ ընդհանրապես ռիսկ չկա, համաձայնեմ, բայց մենք թե գուս այդ 5%-ի համար տրանզիտի վարձ ենք վճարելու մի ընկերության, որի ֆինանսավորմամբ սպառազինվում է Ադրբեջանը, այսինքն ինչ է ստացվում, որ մեր տրանզիտի համար Ադրբեջանի վճարած փողից մեր զինվորի վրա կրակվող փամփուշտ է առնվելու, և այստեղ միանշանակ հոգեբանական խնդիրը կա, և խիստ անցանկալի է մեզ համար, որ Հայաստանի մատակարարումն ապահովող գազամուղում թեկուզ ինչ-որ մի աննշան բաժնամաս Ադրբեջանն ունենա, սա կարևոր քաղաքական խնդիր է, կարծում եմ այստեղ տնտեսական շահ, տնտեսագիտություն, առևտուր, տնտեսական հարաբերություններ, այդ կատեգորիաները երրորդական, չորրորդական պլան են մղվում, և առաջինը քաղաքական խնդիրն է։ Եվ մենք ինչ-որ բան կարող ենք անել, հենց թեկուզ Վրաստանի այդ բանակցությունը։ Իհարկե, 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 մենք պետք է բանակցենք, և Վրաստանի իշխանությունները շատ լավ գիտակցում են մեր խնդիրները, չափից դուրս լավ են գիտակցում, և հուսադրող էր այն, որ երբ որ Վրաստանի վարչապետը հայտարարեց առաջիկայում բաժնամասը, 25% բաժնամասը գազամուղի իրացնելու հնարավորության մասին, վերջում նա ավելացրեց, որ իհարկե իրենք գիտակցում են, որ դա շատ նուրբ խնդիր է, և չպետք է սխալվեն, այստեղ ակնհայտ է խոսքի ինչի մասին է, և ամենակարևորն այն է, որ պետք է տնտեսական գործընթացը չքաղաքականացվի։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել մի կարևոր հանգամանք, երբ որ 2012 թվականին էլի նմանատիպ խոսակցություն առաջ քաշվեց վրացական իշխանությունների կողմից, այն ժամանակ Սահակաշվիլի կողմից, Սոկարը ոգևորված առաջարկեց, եթե չեմ սխալվում, $500 միլիոն, նույն աշխարհական թիվ այդ գազամուղի համար, այսինքն միանգամից պարզ դարձավ, որ դա քաղաքական պրոյեկտ է իրենց համար, իրենք պատրաստ են վճարելու ցանկացած գին, ոչ թե այն գինը, որ իրականում նա արժի, դա շատ նման է կարս ախալքալակ Թբիլիսի-Բաքու երկաթգծի պրոյեկտին, որտեղ ընդհանրապես տնտեսագիտություն չկա։
բոլորը դել համոզված են, որ այնտեղ տնտեսագիտություն գոյություն չունի, այն ամբողջովին քաղաքական պրոյեկտ էր Հայաստանը տարածաշրջանի կոմունիկացիոն ծրագրերից դուրս թողնելու, լուսաստում թողնելու եւ Հայաստանը շրջանցելու քաղաքականություն էր, որտեղ Վրաստանը իր ուրույն շահերն ուներ եւ Սահակաշվիլին գնաց նրան այն ժամանակ։ Ես վստահ եմ, որ այսօրվա իշխանությունները լինեին Վրաստանի, չէին մտնի այդ գործարքի մեջ, որտեղ այսօրվա իշխանությունները գիտակցում են թուրք-ադրբեջանական տանդեմի կործանարար ազդեցությունը Վրաստանի վրա, բայց այն ժամանակ այդպես չէր, բայց փաստորեն դժբախտաբար միլիոնավոր, հարյուր միլիոնավոր դոլարներ ծախսվեցին եւ այդ պրոյեկտը կյանքի է գոչում առաջիկայում, մի ուղղությունը այդ երկաթգծի բացվելու է եւ մենք իրավունք չունենք թույլ տալու, որպեսզի հանգարս գազամուղի հետ եւս նման բան պատահի, պարզապես իրավունք չունենք։ Դա մի հարց է, սա խնդրում եմ, բայց ի նկատի ունենալով, որ Վրաստանում թե Ադրբեջանը մեծ դեր ունի էներգետիկ շուկայում, Վրաստանը ինքը մեծ դեր ունի, Սոքարը բավականին մեծ դեր ունի, արդյոք մեր շանսերն ինչպիսին են այս գործընթացի դեմ առնելու։ Դա ակնհայտ է, որ մեծ դեր ունի, վրացական իշխանություններն էլ այսօր գիտակցում են եւ նրանք էլ են իմ կարծիքով պետք է քայլեր կատարեն, որպեսզի այդ դեր ավելի չմեծան, անթակարակ աստիճանաբար պետք է նվազեցվի, դա կործանարար է Վրաստանի համար, էլ չեմ ասում Հայաստանի համար։ Հայաստանը, Վրաստանը պատմության դասերը պետք է լավ սերդեն։ Ժամանակին մենք իր արտիկունքից քայլեր ենք կատարել, հուսալով, որ մեկս մյուսի հաշվին կշահենք կամ ինքնահաստատվենք, արդյունքում երկուսը էլ դժվել են, անգամ պետականություն են կորցրել, խոսքս առաջի հանրապետության պատմության մասին, եւ մենք այսօր իրավունք չունենք պարզապես սխալվելու։ Իրանք էլ իրավունք չունեն, մենք էլ իրավունք չունենք։ Տարածաշրջանում իշխան էլ, որ արտաքին քաղաքական վեկտորները կարող են տարբեր լինել, այնքան էլ համատեղ ընդհանուր շահեր ունենք։ Կարծում եմ Վրաստանը առողջ կդատի այս հարցում։